Կատարելու ենք նորակառույց եկեղեցու օծման արարողությունը։ Արարողության սկիզբը մենք կատարելու ենք դռնբացեքի հատուկ կարգով, խնդրելով Աստծուն, որ իր ողորմությամբ բացի այս դռները եկեղեցու, որ վաղը մյուս օր այստեղ կատարվեն մկրտություն ու պսակ, այստեղ կանք մենք մեր մոմը վառենք եւ Աստծուն աղոթենք մեր ժողովրդի, մեր երկրների, մեր խաղաղության համար։ Մատաղս եւ հացս անվան փոր եւ որդվո եւ հոգվույն սրբո ճաշակեսուք խաղությամս գերակուրս որ պարքեվյալը մեզի դյարն է օրնյալ է Տեր եւ ի պարքեւս յուր ամեն ամեն ընդունելի մատաղ լինի սիրելի Nein, nicht finanzieren. Nein, nicht finanzieren.